Շարունակում ենք աշխատել ուրիշ եթերում, իմ հյուրն է պոետ Վանաստեղծ Խաչիկ Մանուկյանը, բարև ձեզ պարոն Մանուկյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար. Սիրով։ Եվ այսպես, այլևս իրողություն է հանձնված, տապալված, գլխատված, դատարկված Արցախ գաղթի ճանապարհ բռնած արցախցիներ, վաղուց արդեն իրողություն էր, որ մոտավորապես Երևանի 3 տարածք հանձնել է Նիկոլը Թշնամուն, հիմա քննարկվում է արդեն Հայաստանի Հանրապետությունից մի մեծ հատված հանձնել այս հարցն է քննարկվում, այն բանաձևումը, որ Արցախը կտանք լավ կապրենք, 2 օր առաջ ընդամենը մենք տեսանք մահվան դեպ կրակը արդեն հաց ուն տանող զինվորական մեքենայի վրա, սա եգիտություն բոլոր ենթականքների, որ ասում էին դե բարի խաղաղ կապրենք, նա Լոս Անջելեսում վերընկած, չգիտեմ ինչի, որտես տեսնում, իրան է հիշում, մեծագլուխ բանաստեղծուհի կա, չգիտես ինչի է, կովածինները ասենք չեն գալիս էստեղ խաղաղ, այնքան լավ առաջարկ կա, ընդհանրապես բոլոր նրանք, որ այդպիսի առաջարկներ են արել, և բանը մեզ էլ այսպես հիմարի տեղ դրած, որ մենք այդպես էլ չենք հասկանում, ինչ ասել է, որ մի մեծահոգի փրկիչ Նիկոլ է եկել, այդ Լոս Անջելեսի այդ բոմժուհու համար է էլի ասում, գա, օրինակ հիմա գնա, դե չէր գնա Արցախի գյուղերում ապրել, հիմա շատ լավ առաջարկ կա, օրինակ գնա այն արցախցի մեր գաղթած հայրենակիցներին, որ պահանջում են, պարտադրում են, ստիպում են, որ գնան սահմանամերձ գյուղերում ապրել, օրինակ գնա այդ սահմանամերձ գյուղում ապրի և օրինակ ծառայի, ինչ ասել է ծառայել Նիկոլին, ինչ ասել է ողջունել Նիկոլին, մի ուրիշ բանա գրող էլ կա, հա, Նարինե Աբգարյան, չէ, ինքը եւս այդպես ասած ողջունում է, սենց գրողների, բանաստեղծուհիների, Սոնա Վանական, այսպես մի հատ քույտ կա, էլ չեմ ասում լավերի են, Գրանիշի պրպլա Էշակաթա խմող տղաների հետ քույտի, դրանց բոլորին քշել, տանել են տեղ, այ իրանց օրինակով ցույց տամ, որովհետեւ գիտեք, չէ՞, որ այս արցախցիների մեջ մարդիկ կան, որ 4 անգամ այդ գաղթի ճանապարհը բռնել են, 90-ականներին օրինակ գիտաշենցիներ կան, շահումյանցիներ կան, Սումգայիթից, Բաքվից, այս մարդիկ տեղահան են արել այս մարդկանց, հաստատվել են Արցախում, հետո 44-օրյա պատերազմի ժամանակ էլի դուրս եկան, հետո ասեցին հետ եկեք, նորից եկան, այնտեղ մարդիկ կան, որ կորցրել են իրենք Հադրութում բան իրենց տները, տեղափոխվեցին, հիմա նորից իրենց տեղահան արեցին, հիմա վերել են այստեղ, ուզում են 4-րդ անգամ, 5-րդ անգամ, բայց մենք այն բանի առջև ենք կանգնած, որ այս ամեն ինչը մեզ ողջ հայության մեզ է սպառնում, որովհետև տականքը գերազանց է աշխատում, տականքը ինչ ասում և անում է, որովհետև ինքը ունի այստեղ համախոհ, ում հետ միասին այս ցեղասպանությունը շարունակում են, այսօր խորհրդարանում և 3 չի առաջ օրը ի պատիվ ընդդիմադիր գործիչների, դա այսպես կարմիր գծով անցնում էր, որ դուք, Նիկոլը և Քմպան իրականացրել են Ալիև հետ միասին ցեղասպանական գործողությունները, շատ հաճախ եմ հիշում այս խոսքերը, որ հրամդինք էստեղ էր, ասում էր, եթե 15 թվականին ոսկե ինքնաթիռների մեջ անգամ թուրքերը այսպես դնեին և տեղափոխեին հայ ժողովրդի միևնույն է, այդ տեղահանությունը ես կոչվում է ցեղասպանություն, բայց իհարկե ադրբեջանցիները այդքան բարի չգտնվեցին, մի քանի գյուղում ուղղակի սպանդ է տեղի ունեցել, գլխատված մարմիններ, գլխատված զինվորներ, զինվորականներ, գլխատված մանկահասակներ, որ մենք տեսանք այդ ձայնագրությունները, որ ֆուտբոլի գնդակի տեղ, այսինքն մենք իրականում նույն հրեշի հետ գործ ունենք, սա իգիտություն բոլոր են խապված, մոլորված, հիմա չգիտեմ արդյոք արժե այդ տարանջատումը դրել, մոլորյալներ են, թե տականքներ են, դրանք ովքեր ասում են գնացեք և հաշտ ու խաղաղ, մենք պիտի ապրենք շնորհ չէ։ Ձեր լուրջ այսքան ողբերգական իրականությունը ներկայացնելու ֆոնին ուզում եմ ասեմ, ես քանի օրերը տանն է ինկերներից գնում գալիս էին և մեկը շատ լուրջ դեմքով ասեց, ես պիտի ընդունեմ ԿՊ-ի շարքերը, ասի այդ ինչի, լսում են մյուսներն էլ, ասեց ադրբեջանցիները որոշել են, որ ԿՊ-ականներին անցավ են մորթելու, երբ որ արդեն այդ ավազակախումբը լցնեն այստեղ, որովհետև նրանք պատրաստվում են իրենց բռնավորներին ուղարկել, հազարներով ուղարկել Հայաստան, բնակեցնել այստեղ և ներսում են բնաջնջել Նիկոլիստների խաղաղության կարգախոսով առաջնորդվող հայությանը։ Իդե բերեք տականքը ասում էր, եռաբլուրը դուք եք մեծացրել, ընդդիմադիր մեր մյուսին էր ասում, տականքը ազգային ժողովը, այսօր ու երեք միայն 10 օր
ես դա ես որոշ ուրեմն բաներ տեսա եւ իրար ուրեմն փոխադարձում են դավաճան ես ուզում եմ հիմա այդ կպեականներին ովքեր դավաճանային համարում իրենց խոսքով նախկիններին ուրեմն դուք կրկնակի երակի հազարապատիկ դավաճանեք որովհետեւ այսօր իշխանությունը ձերն է եւ ոչ մի կերպ իրավաբանորեն չեք կարողանում հաստատել որ նրանք դավաճաններ են Այսինքն դու բոլոր դեպքերում եք դավաճան։ Եվ եթե ձեր խոսքով ասում եք տղերքը չկան, բարձունքը մերն է, տղերքը չկան, երաբլուրում էին 90-ականներին, բարձունքը մերն էր, երկիրը մերն էր, հայրենիքը մերն էր, հպարտությունը մերն էր, հզորությունը մերն էր, հաղթանակը մերն էր, հիմա բարձունքներ չկա, հայրենիքներ չկա, տղերներ չկա, կյանքներ չկա։ Գարշելիներ դուք եք արել սա։ Նախ հասելեն ունեցել մակակին։ Գեներալին են խոշտանգի չկա։ Սուտը մեր համար դարել է կենսակերպ, այդտեղից իսկ ստի մեջ որևէ առողջման քնտրել է անիմաստ է։ Սրանք ինչ եկան արեցին այդ թերթը, որ այդ կլյաուզնիկ թերթը տպում էին ըստ օթուն կախված լուրերի արտահայտությունը անտեղից էլ կար եւ հիմա էլ դրանով են խոսում, այսինքն իրենց սուտը անընդհատ կարողանում են առաջ բերել։ Սրանց ամբողջ նպատակը ինչպես կարողանան կոչել իրենց կատարած դավաճանությունը Ինչպես կարողանան կոչել այս աղետաավերը վերած իրենց խմբին եւ ամեն ինչը ծառը ազգային ժողովը անգամ ոչ թե որպես օրենսդիր մարմինն է այսօր մեզանում այլ ամբիոն որից դիմում են հանրությանը փորձում են արդարանալ իրենց կատարած այս ոչիժները կոչել ուրիշի վրա ուրիշի այս 5 տարի իշխանություն ունեն բայց հենց ասում են չէ նա է չէ սա է դուք եք բոլորը դուք եք ոչրագործը դավաճանը ազգադավը Հայերենա ուրացները եւ այսօր մենք արդեն փաստերով ենք տեսնում ես էլ չեմ զայրանալու չեմ բար որտեւ ես արդեն տեսնում եմ այո նրանց հաջողվեց տեղը անել կոտորել Արցախի մեր հայությանը նրանց հաջողվեց հայտարարել որ փրկել են հայերին հիմա փրկելու են այս 3 միլիոնին դուրս են հանելու բոլորին բոլոր Նիկոլիսներին բոլոր զոմբիներին բոլորին դուրս են անելու եւ ասելու են մենք ձեզ փրկում ենք որտեւ հիմա թուրքն է գալիս Նրանք դրանց ծրագրում են ոչ անեն հիմա վերցնեն Սևանի տարածքները, վերցնեն Սյունիքի տարածքները, մյուսը մյուս բոլորը, որովհետև է ստախոս գոյանքները, որոնք անընդհատ զբաղված էին գլուխ հարտուկելով, որ հեսա տեսեք միջազգային հարտակներում ինչ աղմուկ առնելու, հեսա լինելու են, աղմուկ գիտեք երբ եղավ, երբ որ պետություն էին, երբ Գուրգեն Մարգարյանի սպանեց թուրք տականքը, հիշեք ինչ միջազգային աղմուկ բարձրացավ. Որովհետև կար պետություն, պետականություն կրողներ, ազգային մտածողություն ունեցողներ, եւ այդ մի հայի համար միջազգային հարտակներում այո, ստորացրեցին, դատապարտեցին Ադրբեջանին եւ պետք է դա որ միլիոններ ծախսի, որպեսզի կարողանա մյուս ուրեմն տեղափոխի իր երկիր եւ այնուամենայնիվ նորից այդ հանցավոր գնահատականը, որպես հանցավորի իր գնահատականը ստացավ շարունակաբար Բայց հիմա հազարների է մորտում։ Գնդակ է խաղում, ինչպես ասացիք, հայի գլխով, մորտած հայի գլխով։ Իսկ սրան գնում եւ ծաղրում են Նիկոլիստներ, առաջինը ձեզ, որ դրանք ասում եք, հեսա տեսեք միջա, եկել էր մակը եկել էր։ Եկել էր եւ ուրեմն դրանց մեջից 16-ի են ֆրանսիական Ֆիգարոյի խմբագիրներից մեկը դուրս եկա, որ հարցրեցին, բայց այս էլ մարդ չկա, աչք կաս, եկել եք ինչ անեք, ասաց Եկեք ենք տենանք կովերը, շները, կատուները բան ո՞չ են վնասվել։ Չէ, չէին վնասվել, նորմալ է շենքեր էլ չէին փլել։ Եկել էինք դրանց իրավունքները պաշտպանելու։ Եվ հիմա որ ասում եք Հռոմի կարգավիճակը, այդ իրավակարգը գնացիք մտաք այդ համակարգի մեջ։ Այդ ստատուտ եք ասում։ Այդ կանոնակարգը ձեզ ինչ է տալու։ Եվ հնարավորապես ինչ է տալու։ Եվ էլի ուզում եմ Մեկնաբաններից մեկի խոսքին անդրադառնալ, դրսի մեկնաբաններից ասաց հայր ինչ մեղք եք, ես ու հույսին եք ընկել։ Ուժն է իրավունքները, անի եւ ինչու հաղթեց միջազգային հարկակներով, ուժով, ուժով եկավ հաղթեց։ Եվ այդ ուժը կայացրեց բոլոր ուղություններով։ Այո, այսօրվա ժամանակակից աշխարհի բոլոր ստորությունները կիրառելով, գնելով այդ միջազգային մամուլը, գնելով այդ դիտորդներին, բոլորին Այդ ծախված շների բոլորին գնելով եւ այդ զորքը առաջ բերելով այո սրա նրա ուրեմն օժանդակությունը ունենալով իսկ մեր ամբողջ վարած քաղաքականությունը միտված էր նրան որ մեր շուրջից մեր բարեկամները օտարվեցին եւ հետո հպարտորեն ասացին մենք աշխարհի դեմ էինք կրվում
պատկերացնում եք, մեզ ոնց են դավաճանել այս, նրանք, ովքեր կոչված էին մեր երկրի, մեր ժողովրդի, մեր ազգի անվտանգությունը պաշտպանել, սրանք զբաղված են եղել ամբողջ աշխարհին մեր դեմ հանելով, եւ երբ եմ ասում պատերազմը, որտեղ այդտեղ էր անկախության հարցը որոշվում, որտեղ բոլորը մնացին փախան, մկան ցակը մտան, բունկերները լակեցին, ու եկան ասում են, սենց արդեն պարտվեցին, սենց անենք, կնենց անենք, եւ դա հասավ այդ պարտության գիծը, բերեցին ասրեցին այնտեղ, որ արդեն այդ մեր ամբողջ դինամիկը հանձնացին թշնամուն, եւ որովհետեւ չկարողացան կազմակերպել, անգամ այդ ռազմավարական մեթոդները չկարողացան կիրառել ճիշտ, չկարողացան այդ քաջերին ճիշտ ուղղորդել, սատարել, զինամթերքը ժամանակին հասցնել, չկարողացան, մենակ հոխորտում էին, որ գերագույն հրամանատարեն SNN եւ լակում էին բունկերում իրենց երևակայությանը զորտալով, որ կա Նապայլոն, կա այս եւ կա Փաշինյան, հասկանում եք, զրո մեջ ենք ապրել, այս օդում կախված լուրերի ենք ապրել, սուտ ենք ապրել եւ շարունակում են սուտ մնալ, եւ էլի շարունակում եք այդ միջազգային բան, տես այսի չէ, բայց հիմա տեսեք այն Հագայի դադարանը հեչ է եղել, մակը հեչ է եղել, բայց հիմա տեսեք, հա, այս Ռոմի ստատուտը լուրի ուրիշ բան, այս ոսրոց կդատապարտեն, դու ես այդ դա կթեքի կասի, դու ռադ եք, ով է կարա, եթե դու կնգել եք սրան նրանից եք ուզում, դրանք իրենց գլուխը չեն կարող պահել, այս ունենց այս աշխարհական երևույթները արագորեն ձևափոխվում, անցնում, ամբողջ հասարակությունները տրանսֆորմացիայի ենթարկվում, եւ այդ միջազգային կառույցները, որ արդեն իրենք էլ հասկանում են, սպառվել են, պիտի նորերը կայանան, նորերը գործեն, եւ պիտի կարողանաս այո հստակ ուղղություն ունենալ, պիտի կարողանաս ներքին մակրությունը ու միասնականությունը ապահովել, բայց հիմա էլի գնալով տարողում է հանդրությունը, բայց հիմա էլի տեսնում եմ, որ աջերձախեր մեջտեղն միշտեր պետք էր, որ հայա ունենայի հայկական միասնականությունը աշխարհում մեկ ձևավորել, ինչի շուրջ, պետականության շուրջ, ոչ թե նրանց ովքեր եկել են վերացնում են պետականությունը ու ասում են հանուն պետականության, ու դու գիշտ եք, հասկանում եք, վերացնում են հայերին, ասում են հանուն ձեր փրկության, կոտորում են այդ հայերին, ասում են փրկում ենք ձեզ, եւ հիմա այս տեմպերով գնում են 3 միլիոն հայերի փրկելու, Հայաստանի հայերն են հաջորդը փրկվելու, դուրս շպրտվելով իրենց հայրենիքից, եւ հետո գալու է խոսքը, որ այո դուք փրկվեցիք, հլա տեսեք, մի մասը գնաց Ֆրանսիա, մի մասը Միացյալ Նահանգներ, մյուսը այնտեղ, այնտեղ Ռուսաստան, բոլորիդ մի տեղ կուղարկեն, եւ հետո մեծաբերանք ասեն, բայց դա գիտեն, որ իրենց միակ փրկությունն է, որտեղ Հայաստանի եւ հայ ժողովրդի լինելու դեպքում դավաճանախումբը կանգնելու է Դատաստանի առաջ, եւ այդ իրենց կատարած ոչինչին համապատասխան գնահատականն են ստանալու, իսկ դա լինելու է, ես հույս ունեմ, ես հույս ունեմ, որ մեր հայերենիքները դեռ ստապեն վերջապես, հա հիսուս, հա մի զանգով 150,000 հայ եմ փրկել ես, բայց ինչ արան, հիմա 3 միլիոնին ա փրկում, հիմա այս ամբողջ գործընթացը տանում է 3 միլիոնին փրկելու, եվ ես 3 միլիոնն էլ հեսա կփրկվի, որովհետև ես տվում եմ մոտ ժամանակներով կսկսի դուրս անել, կտեսնեք, կարող եք արդեն հետևել, թե ինչքան հայություն է դուրս գալու երկրից, որտեղ արդեն հասկացել են, որ նրանք, ովքեր հասկացել են, որ գժի ձեռը կրակնեն անգել, իսկ մյուսներն էլ, ովքեր հիմա պայքարեն, ինչով պայքարեն, ո՞ր ուժով պայքարեն, ասում են, լավ, այդ իրավական համակարգը այս կա, այն կա, հիմա այդ համակարգի, այս այդ համակարգի ընտրությունից ընտրություն պիտի գնա, բայց ով չի հասկանում, որ այդ ընթացքում արդեն Հայաստանը վերանում է, եւ պիտի գտնենք, եւ ես գիտեմ, որ սրանցից որևէ մեկը հրաժարական չի տալու, սրանք եկել են, ինչից էին խոսում, բանակը սրանց համար ոչորտիրն էր, այդ ինքնաթիռները, ռմբակոծիչները գնել էին առանց ռմբակոծող հրդիրների, ուրեմն սրանց ասածը կլուբնիկն էր, որ տան բանակին այն մի գյալն էր, անտրոսիկ էր ֆրֆուրում, պարզվում է, էս է եղել, սրանց տեսածը, իմացածը, սա է, դե պահավածքը, դե հիմա ինչ անեն, երևի դավաճան են, որ միջև հիմա սրանք մնում են իշխանության, երևի մենք իրոք դավաճան են, որ կարողանում ենք հանդուրժենք սրանց ներկայացումը, երևի հայ ժողովուրդը դավաճան ժողովուրդ է, որ չի կարողանում իր գլխի պատուհաններին դուրս անի, բերի, այն որ կարել է կան զենք տանել տալ, բայց մենք այդ ենք եղել, բայց հիմա որ մենք ասում ենք մեզ զենք տան, որ ինչ անենք, տանենք ազնայք, այսինքն ինչի համար, հասկանում եք, մենք սեղ պետք է կարողանանք այդ մոտեցումները արդարացնել, իսկ ինչով ենք արդարացնում,
Հիմա նրանց որ տարել են այդ Արցախը պահող նախագահների, պետականությունը ընդդեմ ստեղծող նախագահների, մենք նորից գնում ենք ինչի՞ հետ, ասում են, արե նա ստեղ տուն ունի։ Դե ուրեմն հավատացել է, որ ստեղ պիտի ապրի, իր երկրում պիտի ապրի, տուն է կառուցել, մեկը մի քիչ ծին ունա սարքել, մեկը մի քիչ էս ա սարքել, լայն ա սարքել, է հավատացել են, որ ընդդեղ են ապրելու, նրանք չեն պատրաստվում թռնել, հախնել, հեսանել, եւ հիմա դրան հրճվում են, ասում են, ասենց, ի՞նչ ասենց, մեր հայունակը ծին վրային, երկիր պետականություն ստեղծողին, տարել թակել է։ Խոշտանգում են։ Եվ հիմա այդ խոշտանգումների վրա էլ հասկանում եք, արդեն լուրեր են պտտվում, որ մահվան դեպք են կասնակ սարսափելի բաներ են, ես չեմ պատկերացնում անասնակալության, ես ինչ գծի ենք մենք մոտեցել, որ արդեն նման ապելություն է գործում հայահայի հանդեպ, եւ այդ մտածողությունը, որ որևէ կերպ չի բերում միացնում դեպի պետականություն տանող ճանապարհին, դեպի ուժը։ Ես միշտ ասել եմ, գիտեք, ասում էի, այս նոր երևույթների այս ընթացքը պահանջում է նաև նոր ուժի գոյացումը, բայց սրանք թույլ չտվեցին այդ նոր ուժը գոյանալ։ Ես հիշում եմ, իմ բարեկամ Սայակ Շիրինյանը ինձ հակադարձեց մի անգամ, ասաց, բայց մենք դրա ժամանակը ունենք, նա իսկապես ճիշտ էր, այս արագությունը այնպեսի թափ էր ստացել, որ ժամանակը շատ սուղ էր, եւ իրոք չկար, թվում էր, թե պիտի կարենանք պարզապես կասեցնենք, բայց ես էլի այն համոզմանն եմ, որ պիտի մենք այդ ուժը կարողանանք կայացնել, եւ այստեղ երիտասարդների դերը շատ մեծ է։ Ես նրանց ասացի, որ գիտեք, սիրելի երիտասարդներ, առավելս ուսանողներ, դուք իրավունք չունեք թույլ տալ, որ այդ շենքերը ձեզ օտարեն, իսկ նրանք հիմա այդ գործընթացի մեջ են, նրանց համար ոչինչ չի լինում, դա ինչ է, որ նրանք հազարներով մարդկանց են զոհել, ես ինձ չգիտեմ ինչ քանակի տարածքներ են, ինչ չափերի տարածքներ են հանձնել թշնամուն և դեռ հանձնելու են, բանը հասել է նրանց, որ մենք օրինաչափ ենք համարում Հայաստանի տարածքների սակարկումը, Սյունիքը կպահենք, թե չենք պահի, Սևանը կպահենք, թե չենք, հասկանում ենք, մեզ բզրխ խելագ առաջնել են, մեզ մոտեցրել են ընտեղ, որտեղ արդեն մեր երևակայությունից դուրս է, և սա արդեն մենք նորմալ ենք համարում, և ընդունում ենք, որ տեսեք, եթե կարողացանք ես ինչ հարվածը պայ, դա հաջողություն էր Հայաստանի հատը, ոչ, դե մենք մեզ հիմարացրել են, հիպնոսացրել են, մեզ որպես հայ, հայկական արժեհամակարգը կրողների, տեսանելի չենք որևէ մեկին, և հիմա եթե մեկից ինչ-որ բան եք ուզում, ես էլի ուզում եմ այդ հեռուստա լրագրողի բերգուցաբանի խոսքը ասել, այլ ազգի, որ ասեց, հայեր, այդ ինչ եք ուզում սրանից, նրանից, Ալիևը ձեր դեմ ուժով է եկել, չի եկել դրսի թույլտվություններով ու փաստաթղթերով, և եթե հիշում եք 44 օրվա ընթացքում որևէ տրյակ կամ միջազգային որևէ բան չհայտարարեց, որ արա ես ինչ եք անում, մերու մանուկ եք սպանում ընդեղ, ես հարձակվել եք ես մի բուր, ուրեմն Արցախի վրա, և այդ պատերազմը ես միշտ եմ ասել, ամենառազմական նշանակությունը ունի, և մինչև հիմա այդ պատերազմի, այդ պարտովողականության տանող, այդ հրամանատարների զախողման արդյունքն է, իսկ ով էր այդ գերագույն գլխավորը, որ լակածացում էր, կասկածում էք իմ կարողությունների վրա, և ես նրան ասել եմ, ես չեմ կասկածում, և շատերը կան, որ չեն կասկածում, և դու այո, որպես ամենագլխավոր հողատու պատասխան ես տալու, ամենագլխավոր ոչրագործ պատասխան ես տալու, և այդ բոլոր պատասխանները իրավաբանորեն են դրվելու քո առջև, և դու տեսնելու ես, որ ըստ օդում կախված լուրերի գոյություն չունես, ես չգիտեմ ինչպես կդատապարտեն, քանի հազար տարի կդատապարտեն, և այդ քանի հազար տարվա մեջ ինչքան նիկոլիստներ կտեղավորվեն, որպեսզի իրար վրա բաժանելով 100 տարվա սահմաններին մոտեցնեն այդ պատիժը, բայց դա լինելու է։ Իսկ այն ինչ հիմա հեքիաթն եք պատմում, ես քայլը կանեք, ես կլնի, և ես էլի տեսնում եմ հոսլայված տուզիկներին, որոնք նստում են էկրանի առաջ և անդա ժողովրդին ուղղորդում են, հեսա փրկությունը լինում է, հեսա տեսեք ինչ անում, հեսա Ֆրանսիան, հեսա Եվրոպան, ես, արա դրանք կարող են իրենք իրենց կփրկեն, դրանք իրենց չեն կարող փրկել, մենք մեզ պիտի փրկեինք, մենք չկարողացանք, իսկ գիտեք, ես հիմա որ նոր պատերազմի տանում Արգելյանջելա, ես մի բանացել գիտեմ, որ տեսեք, նախորդ անգամ երբ 44 օրյա պատերազմը բերեցին մեր գլխին և մարսեցին, և ուրեմն իրանց գործողությունները, որոշները կան, որ համարում են, որ սխալ, մյուսները կան, որ այդ թունդ նիկոլիստները համարում են, դե ես երբ չկար, ես էր են էր, և հիմա նորից ես տեսնում եմ, որ տանում են այո մեծ բախումների, և էլի հերթական անգամ հաջորդը լինելու է, որ սրանք տանելու են էլի երաբլուր մեծացնեն և ծիծաղելով բարձրանան այդ երաբլուրը, որ ընդունեն, արա տեսեք, հերթական հարյունանվեր քաջերին վերացնենք, այլևս մնացին ոսլայված տուզիկները, որոնք մենք
մեր ես մրան, դե իրանք հլայդիկը լսնեն, նոր կհանցնեն, բայց ես ուրիշ բան ասեմ, միակ բրկությունը սիրելի հայերեն է, որ սնած ասենք լավ, ընդունենք, որ դուք այո ճիշտ գծի վրա եք, եսեք ենեք, եւ հերթական փորձարարության եք տանում քաղաքական դաշտում եղած ձեր իմացություններով, ես ուզում եմ մի բան ասել, այս անգամ եթե հասցնեք պատերազմի եզրին, ուրեմն ոչ ԿՊ-ականներով զորագնդեր պիտի կազմեք, միայն ԿՊ-ականներով, եւ գնաք պաշտպանելու ձեր բերած մահմահներին, տեր կանգնելու ոչ թե տանեք ազնված արմայերին կոտորեք, եւ դա ծիծաղելով երաբլուր բարձրանալ, դե չստացվեց, դե ես անգամ եմ սիրելի հայրենակիցներ, ձեզ եմ դիմում ասելով, միակ պայմանը դար է, հիշում եմ, երբ գեներալ Լեբեցն ասում էր, ուզում եք պատերազմը կասեցնեմ, թույլ տվեք օլիգարխներին, լակոտներին հավաքեմ, հաջորդ օրը պատերազմը կվերջանա, սա է իրականություն, այս իշխանավորները այսօրվա, որոնք հրահրում են այդ պատերազմը, որոնք իբր քաղաքական բրկության կուրս են գտել, եւ իբր բրկողակներ են նետում աճուահյա, եւ ուտիս հայրենակիցներին բրկելու, մենք հակառակն ենք տեսնում, կոտորում են հայերը, հասկանում եք, մորթում են, մտնում են ջուղերը, ավերում են, եւ չկան կազմակերպիչները, չկան նժդերը. Եվ ես ես ամեն ինչի մեջ, այո, տեսնում եմ այդ սիրո պակասը, մեծ նվիրումի պակասը, այս մորտապաշտները պետք է հայրենիք սիրեին, սրանք որ եկել են առաջորդներից պարկե վատճարվել են, թալանել են, եւ աբսուրդը ինչում է, հայրենիք ուած վերացնելու համար, ես որև է տեղ չտեսա, ասենք գյուղատնտեսական ոլորտում ես հաջողությունը գրանցելու համար, սեփական ժողովրդի ոչնչացնելու համար պարգևավճարել։ Դե Հայաստանում ունեցան, մենք միակ երկիրն ենք, որ ունենք, բայց Ախասերենի Անժելա եղել է, դեր երբ պարտության սիմվոլները գան եւ վերահաստատվեն, վերանկրվեն։ Գիտեք, չէ՞ Ստեփան Նարան ասեց, ես չգիտեմ զորաբեն, որ Կարնեգին կենտրոնը ուսումնասիրում է մեր ժողովրդի գենոֆոնդը, գենոմը, ուզում է հասկանալ, թե ինչ կառուցված բանկ այս ազգի մեջ, որ սա հիվանդ, պաթոլոգիկ ազգի ժողովուրդ է, ինչ է, որ պատերազմից հետո գնում է եպարտության տարած հանձնած դավաճան աղբակույտին ձայն է տալիս, ուսկապես քանի ամիս ուսումնասիրում մենք ունենք մեկին, ով կապիկություններ է անում, եւ նա ով սրան ասել է այ հարբեցող ծաղրացու, նրա մոտ սա գնում է անընդհատ նվաստանալու, ոչ գնում է հարբեցող հասկանալու հետ գնալուց կնարկել, դե այդպես ասենք պատկերացնենք, դե հիմա այնտեղ ինչ անում ես կապիկությունը, ասում արագացի ինչ բարտավ, այսինքն մենք զբաղված ենք կապիկություններով, իսկ նրանք զբաղված են մշակելով Հայաստանի վերացումը, վերացումը, դու ճիշտ եք ասում, պատահական ոչ մեկ չի այսօր Երևանում, բայց տեսեք սա ինչ հետևողական եւ տարածում նախագահների, սա նշանակում է գլխատել Արցախը, գլխատել հայ ժողովրդին, գլխատել արցախահայությանը, հիմնարար բնաջնջել, եթե իրենց ձեռքն է, թշնամու ձեռքն է այս վիժվածքը տվել Արցախ աշխարհի, Արցախ աշխարհի նախագահներին, եւ հիմա չգիտեմ ինչ խոշտանգումների տակ են, կամ այս տղաներին, դուք տեսնեք ոչ մի պատահական մարդու, մի մասը Երևանի բանտերում է, մի մասը Բաքվի բանտերում, ընդ որում նորից ասեմ, դաժան սարսափելի լուրեր են գալիս, որ խոշտանգումից այնտեղ արդեն մենք գեներալ հերոս ենք կորցրել, այսպիսի բաները, ես սրա մասին եմ ուզում խոսել, որ տեսեք ինքը շատ լավ հոտառությամբ Նիկոլը գիտի ու մեջ է հերոսը նստած, որ գեներալը ոչ մի պատահական մարդ չի ուղարկել ինքը Բաքվի, մինչև վերջ ես ուզում ազնիվ մնալ ինքսին եւ ասեմ, որ ես գեներալներին կուզեի պայքարի մեջ տեսնել, մինչև վերջ, եթե գեներալըս մինչև վերջ պիտի պայքարես, մինչև վերջ վերջի փախուստը պիտի կրակես, ես տենց եմ հասկանում, եւ ես գեներալ եմ համարում եւ Մենուային եւ Գոր Երմալովյանին եւ Ամալյան, ուրեմն Վարդանին եւ այդ տղերքը եւ Վաչագանին եւ բոլոր են քաջերին, ովքեր մինչև վերջ կարացան պայքարել, եւ դրանց ամեն մեկի արածների ձեզ բավականին լուրջ տեղեկություններ ունեմ, ինչեր են արել,
Նիկոլին եւ փայփայելով գուրգուրելով են պահում սրան։ Հելելեն արայս ռուսեմ է, դա ենի Իրանամ է, դա ենի չարտեն Իրանամ հետությունն էլա։ Մտեք արա ինչ մեն։ Հայամետությունը բանացրեք։ Եթե համընկնում ա ամերիկացու հետ գնացեք ընդե, բայց այդ 44 օրը ես չեմ հիշում, որ դրանք ծպտուն արած լինեին։ ՆԱՏՕ-ի ստորաբաժանումը եկել։ ՆԱՏՕ-ի հասկանում եք։ Բախին է ծպտուն չանացին այդ ՆԱՏՕ-ի անդամները, որը դու դիշ չեք ես մի բուր Արցախի վրա այդ երկար ստորաբաժանումը բերել եք ու գնդակահարում եք։ Այդ ո՞նց ա լինում այդպես։ Ու դու հույս եք դնում, եկել ասում ա ծաղրում եմ ես։ Մակի ուարկած այդ խումբը, ասում ա գիտեք, կովերի, կատուների, շների, իրավունքների համար էինք եկել, ո՞ չեն վնասվել։ Պարզապես չէ, չեն վնասվել։ Ինչ ասեմ, սա է, իրականությունը սա է։ Իսկ որ այո, թերացան ռսներ իրանց գործի մեջ, իհարկե թերացան, դե եկեք մենք նենց ուշ կայացնենք, որ մեզ բանի տեպ դնեն, մեզ մոտ են դստում են ունեց, որ փռվել ենք և վերջի շունչն ենք պճում, դրա համար էլ մեր շունչը փոս են բերում, ոչ թե ձևով ճար են բերում մեզ, փոստ են բերում, որ դնեն մեջը երկիրը, սա է կատարվում, իրականը սա է, մնացածը հեգյատա, և թե ինչ-որ մեկը գալու է այս անելու, այս իրավունք են, և այն սկզբից, երբ արդեն ես տեսնում էի, ես իհարկե կողմ եմ արևմուտքի հետ, ամեն ինչ պիտի ունենանք, և հարաբերությունները, և զարգացումները, և ես, բայց որը տենց ամբողջ չվենասենք, արա այդ արևմուտքը մեզ փրկել է, մենք բան չանենք, չարաչար սխալվում ենք, խժռելու է ուրախ, ուրախ է խժռելու, երբ որ Ֆրանսիան խառնվել էր իրար, ես այդ տարիներ առաջ ասացի, գիտեք ի՞նչ է խառնվելը, որ կիսում են Արցախը, իրա տորթը, իրա բաժին կտորը չեն տվել, գալիս է իրա կտորը ստանա, ոչ թե հայությանը փրկի, բերքի չեն փրկում, բա ուր է այդ փրկող ուղակները, ուր են, չի լինելու, չկա և չի լինելու, մենք պիտի կարողանանք ինքներս մեզ կայացնել որպես ուժ, որպես բանի տեղ դնել, դա չէ ընկնենք, բռնենք, ասում ենք, այսը գկա չի լինելու դժվար, չկա և չի լինելու, և որ մղում էին դեպի Թուրքիայի երախը, եթե արևմուտք ասած ճանապարհը անցնում էր, Թուրքիայի երախը, ես գիտեի, որ ընդեղից ոչ որևէ մեկս դուրս չեն գա, որովհետև այդ ճանապարհը տենց ա գնում, եթե անգամ դուք ինչ-որ բանը աշխարհական երևույթների մեջ փորձում եք նոր բարեկամություններ ձևավորել, այն ջնջել, ձեր այդ կիսագրագետ ուղևով, որովհետև դուք ոչ թե տանգնում եք 10 տարվա համար գոնե ծրագիր եք մշակում, դուք գնում եք 10 օրվա ծրագիր չեք կարող մշակել, և ըստ դրա որոշում եք սրանից հեռանում եք, ընդդեմ եք մտուտել, դու պատեհապաշտներ եք քաղաքական դաշտում, երբ որ ստեղ ընդեղ դռնում եք սրանից որևէ օգնություն եք ուզում, դուք ոչ թե քաղաքական ինչ-որ գործողություններ եք անում, դուք դամենը միջազգային այդ հարտակների վրա գիշերային քիթեռնիկներ էիք, որ սրան հրագիրը դռնելով ծաղրվում հետ էիք գալիս, և ստեղ ժողովուրդն մտածում էր, թե գնացել եք հարց լուծելու, չէ, այդպես հարց չեն լուծում, հարցը լուծում են ուժի դիրքերից, ուժը կայացնելու դիրքերից, դուք ուժ կայացնել չգիտեք, դուք թուլացել և հաճույք եք զգում, դուք չկա, և ընդհանրապես եթե ծաղրական խոսքն էլ մտածում եմ, որ ընկերոջս ասած, որ դա էլ է երևի դառնելու հիմնական բան, որ այո ժողովուրդը պետք է արագորեն կփեի շարքերը անցնի, որ ադրբեջանցիները, որոնք բանտերից ազատվելով գալու են Հայաստան, դրանց երբ ցույց տան կփեական են, դրանց անցած կմորթեն, որտեղ գիտեն մյուսները հաստատ իրենց դեմ պայքարելու են, մյուսները ազնվազար հայեր են արժանապատվություն ունեցող, որոնք պայքարի են գնալու, ոչ թե այդպես խոնար ընդունելու են ավազակախմբին և ասելու են այո մենք խաղաղության օրակարգ ենք, ուրեմն մշակել և այդ օրակարգն են կյանքի կոչում, և այդ պահից սկսած ամեն օր պատերազմ է, ամեն օր մահ ավեր է, ամեն օր կոտորած է, և ինչպես վկայեցիք, օրեր առաջ ընդամենը մեր հաց տանող մեքենան է գնդակահարվում, և ես դամբումներից որը մեկ կպոյակա, որ հետը տապահարվում եք, արա դավաճաները, դավաճանը դուք եք, սրիկան է, որ մեր զինվորը չի կարողանում հաց հասցնել, դա ձեր քաղաքականության արդյունքն է, ողորմ է լինել, դուք հովտեր եկեք, կեպիները ձեր քաղաքից հանեք արա, զզվեցին ձեզանից, ողորմ է լինել, ոչ մի օրեք չկարողացաք մշակել, ընդհանրապես ձեր պարտությունը ձեր ոչինչ արդարացնելու համար եք։ Շնորհակալություն։ Այսօր որ չեն կարող որևէ լավ նոտայով ավարտել, որտեղ թմբիրի մեջ է մեր ժողովուրդը։ Արշակ Կարապետյանը, նախկին պաշտպանության նախարարը, իրեն պաշտպանության նախարարը պաշտոնից Փաշինյանն ազատել է Արցախ մեկնելու համար, խոսել է երեկ, Արցախում սարսափելի դժբախտություն տեղի ունեցավ,
Հայաստանի իշխանությունների Նիկոլի Վախկոտյանի դավաճանության հետևանքով մտնում է քաղաքականություն, պաշտպանության նախկին նախարարն է հայտարարել եւ խոստացել է մի շարք բացահայտումներ անել։ Կա ես ուզում եմ նաեւ սա ցույցադրել, թե ընդհանրապես ինչպես շատ կարճ է Հայաստանի ինչպես հանձնեց Նիկոլը Արցախը։ Չկնա Արցախը չի հասնել, փրկել է Արցախը հայերին, հիմա պատրաստվում է Հայաստանի հայերին։ Արցախը Հայաստանի երեք միլիոն ժողովուրդ է ունեցել։ Հիմա ասում Հայաստանը Հայաստանին երեք։ Ուսուցիչ է փրկել, ոչ թե պատերազմն հայտարար, պատերազմը ստանալ։ Չէ, դա չէ։ Նոր պատերազմը ստանալ է Միշտ 8 մայիսի 2018 թվական Նիկոլ Փաշինյանը Թավշա հեղափոխության արդյունքում Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի կողմից ընտրվեց Հայաստանի Հանրապետության վարչապետ 27 հուլիսի 2018 թվական կալանավորվեց Հայաստանի Հանրապետության երկրորդ եւ Արցախի Հանրապետության առաջին նախագահ Ռոբերտ Քոչարյանը 18 օգոստոսի 2018 թվական Նիկոլ Փաշինյանը Հանրապետության հրապարակում հանրահավաքի ժամանակ հայտարարեց. Ես Ղարաբաղի հարցով դեռևս մի բառ չեմ բանակցել, նրանք ասում են, թե եկել է փող հանձնելու։ 2 սեպտեմբերի 2018 թվական ՀԱՊ գլխավոր քարտուղար Յուրի Խաչատուրովը հետ կանչվեց Հայաստանի Հանրապետության կողմից, նրան մեղադրանք առաջադրվեց։ 26 նոյեմբերի 2018 թվական Ազգային ժողովի ԿՊԱԿ-ն պատգամավոր այժմ երկրապահ կամավորական միության նախագահ Սասուն Միքայելյանը հայտարարեց. հեղափոխությունը ավելի կարևոր էր, քան Արցախյան ազատամարտը։ 14 դեկտեմբերի 2018 թվական Արցախի Հանրապետության Պաշտպանության բանակում արվեցին ղեկավար կազմի փոփոխություններ։ 9 ապրիլի 2019 թվական Նիկոլ Փաշինյան ազգային ժողովում լրագրողների հետ ճեպազրույցում հայտարարում է. Ես բանակցությունները սկսել եմ ոչ թե Սերժ Սարգսյանի կետից, այլ իմ սեփական կետից։ Սա կարևոր նրբություն է։ 5 օգոստոսի 2019 թվական Ստեփանակերտի վերածննդի հրապարակում հանրահավաքի ժամանակ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց. Արցախը Հայաստան է եւ վերջ։ 21 մայիսի 2020 թվական Շուշիում հանդիսավոր արարողությամբ Արցախի նախագահի պարտականությունները ստանձնում է Արայիկ Հարությունյանը։ 28 օգոստոսի 2020 թվական Տավուշում դիրքային առաջխաղացումից հետո Նիկոլ Փաշինյանը Սարդարապատի համալիրում հանդիսավոր միջոցառման ժամանակ պարգևատրեց զինվորականներին, հայտարարելով. Հայոց բանակը վերահաստատեց տարածաշրջանի ամենամարտունակ բանակի համարում։ Շքանշաններով եւ ոչներով հանդիսության շարլատանացին զինվորական։ 1 սեպտեմբերի 2020 թվական ՀԱՊ գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասը նամակ է գրում Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղար Արտեմ Գրիգորյանին։ Նամակի մանրամասը նկարագրված է մոտալուտ պատերազմի սցենարը։ ՀԱՊ առաջարկում է զորավարժություններ անցկացնել սեպտեմբերի 15-ին։ Հայկական կողմը անտեսում է նամակը։ 27 սեպտեմբերի 2020 թվական Ադրբեջանը սկսեց Արցախի Հանրապետության դեմ պատերազմ։ Ազգային ժողովում հրատապ նիստի ընթացքում Նիկոլ Փաշինյանը հայտարարեց. «Եկեք պայմանավորվենք մի բան, որ ինչ էլ լինի, մենք մեզ պարտված չենք ճանաչի»։ 7 հոկտեմբերի 2020 թվական Վլադիմիր Պուտինը պատերազմը դադարեցնելու առաջին փորձն է անում։ 19 հոկտեմբերի 2020 թվական Հոկտեմբերի 19-ին եւ 20-ին Պուտինը մի շարք հեռախոսազրույցներ է ունենում Փաշինյանի եւ Ալիևի հետ։ Հետագայում Ռուսաստանի Դաշնության նախագահը պատմում է. «Ինձ հաջողվեց համոզել Ալիևին, որ նա կանգնեցնի պատերազմը։ Պայմանն այն էր, որ փախստականները պետք է վերադառնան, այդ թվում Շուշի, ռուս խաղաղապահների առկայության պայմաններում»։ Սակայն ինձ համար զարմանալիորեն Նիկոլ Փաշինյանը հրաժարվեց։ Չէ հասցրել մնացածը հաղթել։ 9 նոյեմբերի 2020 թվական Նիկոլ Փաշինյանը ստորագրեց կապիտուլյացիոն փաստաթուղթ։
9 նկետից բաղկացած այդ փաստաթղթում նշվում էր նաև հետագայում Արցախի հանրապետության տարածքների հանձնման մասին։ 17 դեկտեմբերի 2020 թվական Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Վաղարշակ Կարությունյանը գնում է Գորիս եւ համայնքի ղեկավարներին հայտնում, որ մինչեւ հաջորդ օրը ժամը 17:00 պետք է իջնել դիրքերից։ Հայաստանի Հանրապետության զորքերը Սյունիքից հետ են քաշվում։ 12 մայիսի 2021 թվական Ադրբեջանական զինված ուժերը ներխուժում են Հայաստանի սահմանային տարածք Գորիսից ուղիղ գծով մոտ 15 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Սև լճի ուղությամբ եւ փաստացի վերահսկողություն հաստատում լճի շրջակայքում, գravelով նաեւ Գորիսից ճանապարհներ։ 21 հունիսի 2021 թվական Տեղի ունենում ազգային ժողովի արտահերթ ընտրություններ, որում հաղթում է քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը։ Նիկոլ Փաշինյանը վերընտրվում է վարչապետի պաշտոնում։ 21 օգոստոսի 2021 թվական Նիկոլ Փաշինյանի որոշմամբ Հայաստանի զինված ուժերը հանվում են Արցախի Հանրապետությունից։ Զինված ուժերի հետ մեկտեղ դուրս է բերվում բազմաթիվ զինամթերք, այդ թվում ծանր զինտեխնիկան։ 21 օգոստոսի 2021 թվական Նիկոլ Փաշինյանը հայկական տեղանունների փոխարեն սկսում է կիրառել ադրբեջանական անվանումները։ 25 օգոստոսի 2021 թվական Ադրբեջանցի զինծառայողները ներխուժելով Հայաստանի Հանրապետության տարածք փակում են Գորիս կապ Եվ այսպես շարունակ, ես հետո սա կցուցադրեմ, սա կարող եք հայերենը Telegram ալիքում հետևել եւ նաեւ մեր YouTube-յան էջում կետ առ կետ տրված է։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։